ականատես եղա Հերացի փողոցում հավաքված ժողովրդին, որոնք հավաքվել էին Հերացի փողոցում, պահանջում էին իրենց որդիների անհայտ կորածների հարազատներն էին հավաքվել, որոնք հասկացել են, որ իրենց հարազատների դիակները վաղուց գտնվում են այստեղ, սակայն իշխանությունը վախենալով ընդվզումի ժողովրդից ասումից վախենալով խափել է առ այսօր, որ իրեն գտնում են գերության մեջ, մյուս անհայտ կորածների մասին խոսքը, որ ինչ նպատակ են հետապնդում, որ իրենց վախեցած պահեն, կախված պահեն, կախյալ վիճակում պահեն, որպեսի ժողովրդի կողմից, այո, որպեսի ժողովուրդը հանկարծ դուրս չգա ասի, բա դուք մեզ խաբել եք այսքան ժամանակ։ Իրենց նպատակն է դա տանել միջև ընտրությունների վերջ, ընտրությունների ավարտ, ընտրությունների վերջից հետո, ավարտից հետո ժողովրդին նորից կասեն իրականությունը կամ էլի չեղը կձգտեն անդադ խաբելով տանել, հերթական անգամ մասունքներ տալով, հանձնելով հերթական այսպես ասած զոհված կամ անհայտ կորած զինվորների ծնողներին մասունքներ տրամադրելով, կասեն այսպես մասունքն են գտել։ Այսօր անգամ կարդացի հետարքիր կայքերից մեկում էր տեղադրված սոցցանցում, որ մարդկանց կանչել են իրաց մոտ, տվել են իրաց երեխայի մասունքը, երեխայի մասունքը տալուց հետո անցել է որոշ ժամանակ, նորից կանչել են, ասել են, բայց ձեր երեխայի նորից մասունք են գտել։ Դա ցավարի իրականություն է, որ մեր ժողովուրդը պետք է առերեսվի, սակայն Անջելա ջան, ես ուրիշ բան կարող եմ ասել։ Մեր ժողովրդի մեջ կա մի ստվար զանգված, որ անգամ որդուկուրույս ծնողներ են և անհասկանալի ձևով հավատում են այս պիղծ արարածների, հավատում են, որ Նիկոլը փրկել է իրենց երեխաների ավելի շատ, և նաև կան մարդիկ, ովքեր ծառայել են բանակում, դա հիմնականում պայմանագրայիններն են և մարտական գործությունների մասնակից տղաներն են, ու դրանց նաև ծնողները, իրենք այն խաբուսիկ պատրանքին են հավատացել, որ Նիկոլ Փաշինյանը փրկեց, որպեսզի 30-35 000 տղա չզոհվեն այդ պատերազմում։ Նախ Նիկոլը ամեն անգամ կեղծում է այդ թվերը, մի անգամ 20 000 ասելով, մի անգամ 30 000, մի անգամ 35 000 ասելով կեղծում է այդ թվերը, բայց այդ թվերին էլ անգամ եթե հավատալ ունենք, ոչ մեկը չի կարող գիտակցելու հասկանալ, որ եկել է քրիտիկական վիճակներ իրականացվում, որ եթե տվյալ պարագայում այդ պատերազմը, որը հասել էր արդեն Ստեփանակերտի շեմի, իրենց պանիկա, իրենց խուճապ, արհեստական խուճապ ստեղծած իրավիճակում, որոնք ստեղծեցին իրենք, իրենց խարդավանքներով հանդերձ, իրենց թույլ հրամանատարներով հանդերձ, իրենց ջոկատների մեջ ներգրավելով այն տեսակը, որը պետք է խուճապ ասար, ես մի անգամ ասել եմ եթերում, և չեմ վախենում նորից, ևս մեկ անգամ ասելուց, որ այս ամեն ինչը կազմակերպված էր։